Առաջիկա մեկ ամսվա ընթացքում մենք ունենք մեզ համար շատ կարևոր և նույնիսկ սրբազան նշանակություն ունեցող տոններ և հիշատակի օրեր։ Առաջիկա ապրիլի 24-ն է և մայիսի առաջին 10-օրյակում մենք ունենք 2 տոն Արցախի Շուշի ազատագրման օրը և հայրենական մեծ պատերազմի պատերազմում տարած հաղթանակի օրը, և մեր եզրակացությունն այն է, որ այս միջոցառումները նույնպես պետք է սահմանափակվեն, ավելի ճիշտ քաղաքացիների մասնակցությունը որևէ միջոցառման պիտի սահմանափակվի, որովհետև ակնհայտ է, որ եթե մենք այդ միջոցառումները թույլ տանք սովորական ընթացակարգով, մենք կունենանք համաճարակի անվերահսկելի բռնկում։ Ապրիլի 24-ին տեղի կունենան միայն արարողակարգային միջոցառումներ, այսինքն այն պաշտոնյաները, ովքեր ունեն արարողակարգային անելիք, իրականացնեն այդ արարողակարգային անելիքը, նույնը վերաբերվում է նաև այս պահի պլանով վերաբերվում է նաև մայիսի 8-ին և 9-ին, բնականաբար մայիսի 1-ի հետ կապված էլ զանգվածային միջոցառումներ չեն լինի, և մենք այս միջոցներով պետք է կարողանանք իրականացնել հակահամաճարակային խնդիրներ։ Ես հույս ունեմ և խնդրում եմ, որպեսզի մեր հայրենակիցները ըմբռնումով մոտենան այս որոշումներին, որովհետև այս որոշումները ելի եմ ասում կայացվում են հանուն մարդու, հանուն քաղաքացու և ոչ թե ի հեճուկս նրա իրավունքների, սա շատ կարևոր արձանագրում է։ Սիրելի հայրենակիցներ, այնուամենայնիվ ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունն է այնուամենայնիվ այն կարևորագույն գործոնը, որոնք պետք է էական նշանակություն ունենան կորոնավիրուսի հետագա կանխարգելման, կտարածումը կանխարգելելու հարցում, և այստեղ մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունը շատ էական է։ Իհարկե մենք միջոցներ ենք ձեռնարկելու, որպեսզի արտակարգ դրության ռեժիմը հնարավորինս խստորեն պահպանվի, բայց մյուս կողմից նաև ձեզ կոչ եմ անում, խնդրում եմ, որպեսզի մեզնից յուրաքանչյուրը մնա հենց այդ ռեժիմի տրամաբանության և շրջանակների մեջ, որտեղ հակառակ դեպքում մենք վտանգի տակ ենք դնում մեր հարազատների, մտերիմների կյանքը, որը չի կարող գնահատվել որևէ այլ արժեքի և որևէ այլ շահի հետ։